Ներկայացնում ենք 5-7 սեպտեմբերի 12-ի կարևոր նորությունների հնգյակը։ Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի փաստաբան Արամ Օրբելյանը 5-7 ընդհանուր իրավասության դատարանում անցկացվող նիստի ժամանակ պահանջեց անհապաղ ազատ արձակել Քոչարյանին առանց խափանման որևէ միջոցի կիրառման։ Պաշտպանությունը հիմնվում է նաև սահմանադրական դատարանի հայտարարության վրա, որը սահմանադրությանը չհամապատասխանող է ճանաչել Քոչարյանի գործով մեղադրանքի որոշ կետեր։ Դատարանի որոշմամբ 35-րդ հոդվածով քրեական գործն ու քրեական հետապնդումը հակասում է սահմանադրության 27-րդ հոդվածի առաջին մասի 4-րդ կետին, 61-րդ հոդվածի առաջին մասին, 63-րդ հոդվածի առաջին մասին և 78-րդ հոդվածին։ Պաշտպանությունը նաև հայտարել է Հայաստանի սահմանադրության 75-րդ հոդվածին հակասելու մասին։ Փաստաբան Հայկալումյանն իր հերթին հայտարարեց, որ պաշտպանությունն ունի փաստեր, որոնք հիմք են տալիս կասկածել դատավոր Աննա Դանի Բեկյանի անաչառության մեջ։ Սակայն պաշտպանությունը չի կարող միջնորդություն ներկայացնել դատավորի ինքնաբացարկի մասին։ Դա կապված է այն բանի հետ, որ հենց Դանի Բեկյանի նախագահությամբ պետք է քննարկվի Քոչարյանի խափանման միջոցի փոփոխության հարցը, իսկ ինքնաբացարկի միջնորդությունը կխանգարի այս հարցի քննարկմանը։ Ալումյանը նաև նշեց, որ կրկին կդիմի դատավորի ինքնաբացարկի միջնորդության հարցին դատական գործընթացի հաջորդ փուլում։ Հայտնի ռեստորատոր Դավիթ Երեմյանը ռեստորան կբացի մարզահամերգային համալիրում։ Նման որոշում ընդունվեց կառավարության այսօրվա նիստում։ Ինչպես նշվում է կառավարության որոշման մեջ, Ծիծեռնակաբերդի զբոսայգում գտնվող մարզահամալիրի մարզամշակութային կենտրոնի առաջին հարկից 246.6 տասնորդական քառակուսի մետր և 9-րդ հարկից 529.4 տասնորդական քառակուսի մետր մակերեսով տարածքը 10 տարի ժամկետով վարձակալության է հանձնվում հայր և որդի Երեմյաններ ՍՊ-ին նոր ռեստորանային համալիր հիմնելու նպատակով։ Վարձակալության տրամադրվող տարածքի ամսական վարձավճարը կազմում է 3 միլիոն դրամ, որից 20%-ն ուղղվում է կազմակերպության բյուջե, իսկ մնացած 80%-ը Հայաստանի պետական բյուջե։ Ընկերությունը պարտավորվում է սույն որոշման համաձայն կնքված վարձակալության պայմանագիրն ուժի մեջ մտնելուց հետո 6 ամսվա ընթացքում կատարել 356 միլիոն դրամի անբաժանելի և բաժանելի ներդրումներ, իսկ 1 տարվա ընթացքում ստեղծել առնվազն 40 աշխատատեղ համաձայն իր կողմից ներկայացված ներդրումային ծրագրի։ Երթևեկության փոփոխություն է նախատեսված Երևանի կենտրոնի փողոցներից մեկում։ Հայաստանի ճանապարհային ոստիկանության մամուլի ծառայության հաղորդմամբ տրանսպորտային միջոցների երթևեկության հապաղումներից և հնարավոր խցանումներից խուսափելու նպատակով 2019 թվականի սեպտեմբերի 13-ից Երևան քաղաքի խորհրդարանի փողոցում կկատարվի երթևեկության կազմակերպման փոփոխություն, որի արդյունքում նշված փողոցի զորամասից մինչև Գրիգոր Լուսավորչի փողոց մոտ 140 մետր հատվածում երթևեկությունը կկազմակերպվի միակողմանի Գրիգոր Լուսավորչի փողոցի ուղղությամբ։ Հայաստանը հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը դիտարկում է անվտանգության և կայունության առանցքային գործիք կազմակերպության պատասխանատվության գոտում, ասաց փոխվարչապետ Տիգրան Ավինյանը 5-7 ելույթ ունենալով հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության ռազմատնտեսական համագործակցության միջպետական հանձնաժողովի 17-րդ նիստում։ Նիստում ձեռքբերված պայմանավորվածությունները լավ հարթակ են ռազմատեխնիկական ոլորտում գործակցության ընդլայնման և խորացման համար, ասաց Ավինյանը։ Նա հատուկ կարևորեց միջազգային և տարածաշրջանային անվտանգության հարցերով կանոնավոր քաղաքական խորհրդակցությունները, արդի մարտահրավերներին և սպառնալիքներին հակազդելու մեխանիզմների կատարելագործումը, ինչպես նաև կազմակերպության ռազմական ներուժի զարգացումը։ Հայաստանի հավաքականի Եվրոմայի կիսապաշտպան Հենրիխ Մխիթարյանը նոր ակումբում առաջին մարզումից լուսանկարը հրապարակել։ 5 ժամվա ընթացքում լուսանկարը հավաքել է ավելի քան 70 000 լայք, օգտատերերը հիացմունքի խոսքեր են գրում։ Հայաստանի հավաքականի ավակ Հենրիխ Մխիթարյանը տրանսֆերային պատուհանի վերջին օրը սեպտեմբերի 2-ին վարձակալության հիմունքներով անցել է իտալական Ռոմա։
Մխիթարյանի հետ վարձակալական պայմանագիրը նախատեսված է մինչև 2020 թվականի հունիսի 30-ը։ Մխիթարյանի համար իտալական ակումբը լոնդոնյան Արսենալին 3 միլիոն եվրո է տվել։ Նա կխաղա 77-րդ համարի ներքո։